Zsorzsa Wolczek! Zsorzsa! Հերթական անգամ, մեկ անգամ եւս։ Այն աշխատանքը, որ դուք անում եք այս օրերին, այն ինչ որ անում ենք, սա նորից եմ կրկնում, պատմական գործ ենք անում։ Աշխարհում շատ քիչ են եղել դեպքեր, երբ որ դավաճան իշխանության գործունեության արդյունքում մի ժողովուրդ պարտություն կրի, նման մեծ կորուստներ ունենա, ու դրանից հետո այս կարգի ոտքի կանգնի, ասի Տեր է իր հայրենիքին, Տեր եք մեր հայրենիքին, Տեր եք մեր հայրենիքին, Սիրելի ժողովուրդ, այս Տեր ասելով շատ հստակ, մեկ անգամ եւս, հերթական անգամ, ամբողջ աշխարհին հայ ժողովուրդը ցույց է տվել, որ ինքն է իր իրավունքների տերը եւ այս դավաճանների հետ ցանկացած պայմանավորվածություն առ ոչինչ է։ Այսօր դուք նաեւ ցույց տվեցիք, որ եթե որևէ մեկը համարձակվի որևէ փաստաթուղթ ստորագրի, ինքը Հայաստան չի մտնելու։ Ուրան, Ժորժան, ուզում եմ առադառնալ մի քանի հարցերի, որ պատկերացնեք մեր շարժումը ինչ ծավալների է ասել ու ինչ արդյունքներ ունենք, դրա շատ լավ չափորոշիչը Թուրքիայի կողմից բացահայտ աջակցությունը օրվա իշխանություններին։ Հայաստանի իշխանություններին օգտության է շտապել Թուրքիայի արտաքին գործերի նախարար Չավուշօղլուն, ով հայտարարել է, որ Հայաստանի ղեկավարությունը ներսից արմատական ուժերի, իսկ դրսից սփյուռքի ճնշման տակ է։ Այո, ճիշտ եք ասում, Հայաստանի իշխանությունը ժողովրդի կողմից ճնշման տակ է, սփյուռքը ոտքի է, Արցախը ոտքի է, իսկ ձեր գործընկերը Հայաստանում մերժված։ Թուրքիայի բացահայտ աջակցությունը օրվա իշխանությանը շատ բնական է, որովհետև հայտնվել է մեր իշխանություն, ով հլու հնազանդ կատարում է թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջները։ Հետևաբար մենք մտածում ենք, որ նոր աջակցություններ լինելու է իրենց կողմից, բայց հիասթափեցնեմ բոլորին, այլևս որևէ մեկը եւ որևէ կերպ Նիկոլին փրկել չի կարող։ Նիկոլը այլևս չկա։ Նիկոլ, դու ոչինչ ես, դու ոչնչություն ես այլևս, դու չես կարող սպասարկել Հայաստանի և հայ ժողովրդի շահը, դու մի ճանապարհ ունես, պետք է գնաս և վերջ։ Սիրելի այրենակիցներ, քիչ առաջ ամփոփեցինք տեսահոլով ակով մեր երեկվա իրականացրած աշխատանք։ Երեք շատ կարևոր երեք աշխատանք ենք արել։ Նախ, Հայաստանում է Լիտվայի նախագահը, որ ամբողջ ծրագրի ընթացքում հետապնդվեց մեր արժանապատիվ քաղաքացիների կողմից, ուղերձը շատ հստակ էր, այն մարդու հետ, ում հետ դուք հանդիպում եք, ինքը լեգիտիմ չէ։ Երեք Հայաստանում տեղի էր ունենում մի կարևոր միջոցառում, ժողովրդավարությունը Հայաստանում թեմայով։ Սա խայտառակություն էր, այս ժողովրդավարության թեմայով միջոցառում էր տեղի ունենում Երևանում, որտեղ թույլ չէին տալիս լրատվամիջոցներին կամ ընդդիմադիր գործիչներին լինել այդ սրահում, վարագույրների հետևում, ոստիկանական պատերի հետևում խոսում էին Հայաստանում ժողովրդավարության մասին։
Սա պարզապես ամոթ է։ Հայաստանում չկա ժողովրդավարություն, որովհետև ժողովրդավարության թշնամին հայտնվել է իշխանության գլխին։ Իսկ բոլոր նրանք, ովքեր սատարում են այս կեղծ ժողովրդավարությունը, ուրեմն իրենք չեն դավանում այդ արժեքները։ Ես ուզում եմ առադառնալ 3 Եվրոմիության դեսպան Տիկին Անդրեա Վիկտորինի հայտարարությանը։ Տիկին դեսպանը ասել է հետևյալը. Այն ինչ ինձ համար ինձ հանգստացնում է Հայաստանում ատելության խոսքը. Ես ցնցված եմ այն լեզվի պատճառով, որ օգտագործում է Հայաստանում նույնիսկ պետական հաստատություններում և ազգային ժողովում։ Տիկին դեսպան, մենք ևս ցնցված ենք Հայաստանում ատելության մտնոլորտի, գոյություն ունեցող ատելության մտնոլորտից, բայց Հայաստանում ատելության մտնոլորտ ստեղծողը ունի կոնկրետ հասցե, որի անունն է Նիկոլ Վովայի Փաշինյան։ Ուրեմն, երբ որ վարչապետի աթոռին հայտնված անձը ազգային ժողովում ասում էր, թաթիկներդ կկտրեմ, կծեփեմ ասֆալտին, ծնոտդ կջարդեմ, ընտրարշավի ժամանակ մուրճը ձեռքին, վազում էր համայնքի ղեկավարների հետևից, ասում էր ընդդիմադիրներին կբռնեմ, կշինեմ, ձեզանից որևէ մեկը ձայն չէր անում, լռում էր։ Եվ այսօրվա այս իրավիճակի պատասխանատվությունը ինչ-որ կերպով կիսում եք նաև դուք։ Հետևաբար, այո, Հայաստանում ատելության խոսքը պետք է վերանա։ Հայաստանում պետք է լինի համերաշխություն, բայց դա պետք է լինի առանց Նիկոլ Հայաստանում։ Առանց Նիկոլ Հայաստան։ Առանց Նիկոլ Հայաստան։ Առանց Նիկոլ Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, բայց մեկ անգամ ևս հայտարարեմ, որ ժողովրդավարական ինստիտուտների կայացումը, իրական ժողովրդավարությունը և մեր երկրի իրական բարեփոխումները մեր համար առաջնահերթություն են և միջազգային գործընկերների հետ մենք ողջ ծավալով աշխատելու ենք ոչ թե կեղծ բարեփոխումների, այլ իրական ժողովրդավարություն ունենալու համար։ Սիրելի հայրենակիցներ, մենք այսօր մեկ անգամ ևս ողջ աշխարհին փոխանցեցինք հայ ժողովրդի ուղերձը, իսկ ամենակարևորը նաև այս հարտակից հնչեցրեցինք մեր պատկերացումները իրական արժանապատիվ խաղաղություն հաստատելու և այն բոլոր կարմիր գծերն ու սկզբունքները, որ անհրաժեշտ է մեր ժողովրդին։ Ես կարծում եմ, այսօր մենք մի շատ կարևոր գործ ևս արել ենք իլյուր ամբողջ աշխարհի, իլյուր նաև մեր ժողովրդի, որ ամբողջապես պատկերացնեն, թե մենք ինչ լուծումներ ենք պատկերացնում և որն է հայանպաստ իշխանության բերած առաջարկները և հայեցակարգը հանուն Արցախի, հանուն հայ ժողովրդի։ Հարգելի հայրենակիցներ, վաղվա մեր անելիքների մասին, վաղը մենք երդ կամ հարահավաք չենք ունենալու, վաղը շարնակելու ենք նվիրել բովանդակային հարցերին, հրապարակում տեղի են ունենալու տարբեր թեմաներով քննարկումներ, որտեղ հրավիրված են լինելու քաղաքական գործիչներ, հանրային գործիչներ, վերլուծաբաններ, մասնագետներ։ Ժամը 2-ին այս հրապարակում տեղի ունենալու քննարկում Հայաստանի առջև կանգնած մարտահրավերները և լուծումները թեմայով,
դրանից հետո տեղի են ունենալու այլ քննարկումներ, ժամը 6-ից տեղի ունենալու մշակութային ծրագիր, ժամը 8-ին կրկին տեղի ունենալու քննարկումներ։ Հրավիրում ենք բոլորին ներկա եղեք, մասնակցեք, տեսակետ եւ կարծիքներ հայտնեք։ Քիչ հետո ավելի մանրամասն ժամերով ծրագիրը կտարածենք։ Վաղը երեկոյան, սիրելի հայրենակիցներ, կհայտարենք երկու շաբթի օրվանից մեր ծրագրերի մասին։ Մեր պայքարը ամբողջ թափով, ամբողջ հունով շարունակվում է։ Ձեզ վստահեցնում եմ, որ անընդհատ մեզ միանում են նոր խմբեր, նոր մարդիկ, նոր հայրենակիցներ եւ նաեւ արդեն կան Սփյուռքից Հայաստան ժամանող բազմաթիվ հայրենասեր հայրենակիցներ, ովքեր գալիս եւ միանում են մեզ։ Եկեք ողջունենք բոլորին։ Վաղը նաեւ հույս ունեմ, որ Բրյուսելում մեր հայրենակիցները մոտիկից կողջունեն մեր հայրենադավ իշխանություններին։ Սփյուռքը վաղ իր խոսքը ևս կասի, ոնց որ նախորդ օրերին։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, վաղը ամբողջությամբ նվիրում ենք բովանդակային հարցերին, ունենք նախապատրաստական աշխատանքներ, մեր համար երբեք կիրակի գիշեր ցերեկ չկա, վաղը մեր համար ամբողջական լինելու է աշխատանքային օր։ Երեկոյան կհայտարենք 2-3 չորեքշաբթվա ծրագրերի մասին։ Առանց նահանջելու միակամ վճռական գնում ենք մինչև վերջ, մինչև վերջ։ Արցախ Արմենիա էր ասում, հետո ամաչեց ասել։ Եկեք ծափարենք։ Այսքանը, սիրելի հայրենակիցներ, կիրակի օրը կարող եք շարունակել լինել հրապարակում։ Հիմա կմոտենանք ձեզ, մեր պատգամավորները, գործիչները ավելի մոտիկից կշփվենք, կլսենք ձեզ, կխոսենք։ Գնում ենք առաջ, ինչպես ասել ենք, հետ կայ չկա, նահանջ չկա։ Միություն, պայքար, հաղթանք։